Ճապոնացի դաշնակահարուհին Փարիզից Երևանը եկել, որ այս կարևոր օրը լինի իր հրաշագործի կողքին։ 1.5 տարի առաջ Քեյ Սաո Տոմեի կրծքագեղձում քաղցկեղ հայտնաբերեցին։ Բժիշկները միաբերան ասացին, կփրկեմ, բայց էլ չի նվագի։ Տարբեր դռներ թակելուց հետո եկավ դոկտոր Ավետյանի մոտ։ Բոլորն ինձ ասում էին, նախ պետք է կյանքը փրկել, երաժշտությունը հետո, իսկ երաժիշտներիս համար կյանքը հենց երաժշտությունն է։ Հիմա առողջ է ու նվագում է, բժշկի պատվին 3 համերգ կտա՝ Փարիզում, Տոկիոյում և Երևանում։ Հասույթը կնվիրի Նորման հիմնադրամին, որը դոկտորն է նախագահում։ Հենց այդ հիմնադրամի աջակցությամբ Երևանում բացվում է ֆրանսիական ռուսկաբանական կենտրոնը։ Տարեկան 150-ից 200 հիվանդ կընդունեն, նրանք առայժմ քիմիաթերապիա կանցնեն։ Տեղադրված հատուկ սարքերը հիվանդին հնարավորություն կտան շարժվել, ու նա ստիպված չի լինի անընդհատ պարկել։ Շուտով կենտրոնում կգործի լաբորատորիա, փոքր վիրահատարանում կիրականացվեն բիոպսիաներ, կլինի նաև ուլտրաձայնային հետազոտություն։ Երբ որ դոկտոր Ավետյանը այս մասին մտածեց, ասկե 15 տարի առաջ, բարդացրեց, որ ինչ որ Ֆրանսայի մեջ ինչ տեսակ, որ Ֆրանսայի մեջ կպուժվին հիվանդները, պետք է նույն մագարտակով անպայման պուժել Հայաստանի մեջ։ Նորբերտ Ավետյանը Փարիզում հայտնի ուռուցքաբան է, ամեն տարի միայն Հայաստանից 100-ի չափ հիվանդ է գնում նրա մոտ։ Կենտրոնի բացումից հետո դոկտոր Ավետյանի մոտ բուժում ստանալու համար նրանք ստիպված չեն լինի օդանավ նստել։ Հարազատ միջավայրից չկտրվելը միայն կօգնի բուժմանը։ Գիտականորեն ապացուցված է, որ հարազատ միջավայրում բուժում ստացողների կյանքը երկարում է, էլ չխոսենք ֆինանսական արդյունավետության մասին։ Ան Լանգլուան 15 տարի աշխատում է Նորբերտ Ավետյանի հետ, միասին կաշխատեն նաև Երևանում։ Բժշկուհին ամեն ամիս գոնե մեկ շաբաթ այստեղ կլինի։ Բուժման ամբողջ պրոցեսին գործընկերը Նորբերտ Ավետյանն անձամբ է հետևելու։ Այսուհետև ամեն ամսվա կեսը կլինի Երևանում, կեսը Փարիզում։ Նպատակն այն է, որ յուրաքանչյուր հիվանդի ցուցաբերենք անհատական մոտեցում և առաջնորդվենք հստակ դեպքերով, կարողանանք տարբեր խնդիրների տալ երկարաժամկետ լուծումներ։ Կենտրոնում ֆրանսիացի մասնագետների հետ կաշխատեն հայ բժիշկները, ստանդարտները կլինեն միայն ֆրանսիական։ Նելի Հարությունյան, Խաչատուր Եսան, ժամը լրատվական։